Ողջույն բարեկամներ, ձեզ հետ Quiz AM-ն է։ Ընդհանրապես անգլերենում մեծ ուշադրության է արժանացել spelling հասկացությունը։ Spell թարգմանաբար նշանակում է հեգել, այսինքն բառը տառ առ տառ արտասանել։ Եկեք օրինակներով տեսնենք դա։ Pen, P E N. Bag, B A G. One, O N E. Nine, N I N E. Letter, L E T T E R. Fish, F I S H. Coffee, C O F F E E կամ C O double F double E։ Անգլերենում իրար հետևից կրկնվող նույն տառերը spell անելուց ասում են double և այդ տառը՝ double F, double E։ Սովորելով spell անել, նախ և առաջ կզարգացնեք ձեր պատկերացումը տառերի միացության և նրանց հնչյունների մասին, հետևաբար կբարելավեք ձեր կարդալու և գրելու ունակությունները։ Անգլերենում ուղղագրության և ընթերցանության ըմբռնման հարաբերակցությունը շատ բարձր է, քանի որ երկուսն էլ կախված են մեկ ընդհանուր հայտարարից, որն էլ այսպես կոչված spelling հասկացությունն է։ Որքան խորը և մանրակրկիտ ուշադրություն դարձնեք հեգելուն բառի ուսումնասիրությանը, այնքան առավել հավանականությամբ կճանաչեք այն, spell կանեք և կօգտագործեք գրավոր և բանավոր խոսքում ճիշտ և ըմբռնելի։ Անգլերենում կան բառեր, որոնց արտասանությունները շատ նման են իրար, և կան նույնիսկ բառեր, որոնք ամբողջովին արտասանվում են նույն կերպ։ Եկեք դիտարկենք մեկ օրինակ և հեգենք, spell անենք այդ բառերը։ Rain, որը թարգմանաբար նշանակում է անձրև, անձրևել։ Reign նշանակում է սանձ։ Reign՝ թագավորում, թագավորություն։ Rain, reign, reign։ Եթե այս բառերը, որոնք արտասանվում են նույն կերպ, գրվեին ամբողջովին նույնությամբ, ավելի դժվար կլիներ որոշել կամ փոխանցել նրանց իմաստները։ Քանի որ անգլերենում բառերը կարող են ունենալ տարբեր իմաստներ, շատ հաճախ ստիպված ենք լինում բառերը տառ առ տառ արտասանել, օրինակ՝ Rain, R A I N, անձրև, անձրևել։ Reign, R E I N, սանձ։ Reign, R E I G N, թագավորում, թագավորություն։ Երբեմն պարզվում է, որ մարդկանց մոտ կա spelling-ի խնդիրը, երբ նրանք չեն կարողանում ճշտությամբ հեգել բառերը ու շատ ժամանակ նույնիսկ շփոթում են տառերը, որի հետևանքով ստեղծվում է շփոթված իրավիճակ, երբ ստիպված են լինում կրկնել կամ փորձել այլ կերպ հասկացնել տվյալ բառը կամ տվյալ իմաստը։ Նման իրավիճակներից խուսափելու համար բոլորին խորհուրդ է տրվում սովորել և անգիր իմանալ այբուբենի տառերը ճիշտ արտասանությամբ, ինչպես նաև արտասանության նշանները, քանի որ սա չափազանց կարևոր է և հիմքն է լեզվի իմացության։ Quiz AM-ում մեզ հետ ամեն ինչ պարզ է և մատչելի։